Դա հենց համանդրական դատարանն էր այս կոնտեքստում, էլի։ Սիրելի հայրենակիցներ, գործընկերներ, Տիկին Կարապետյան, վերջին 2 օրվա ընթացքում հետևելով ձեր ելույթներին, հատկապես այն համատեքստում, որ որպես լեզվաբան մեկնաբանում էիք ընտրական օրենսգիրքը, ես էլ որպես նախկին լրագրող չդիմանալով գայթակղությանը վերնագրել եմ ձեր գործունեությունը 8-րդ գումարման խորհրդարանում և ձեր գործունեությունը 9-րդ գումարման խորհրդարանում։ 8-րդ գումարման խորհրդարանի ձեր գործունեության վերնագիրը Մարիա Կարապետյան, գիծ դաշնակցություն, պատմական ճշմարտության փնտրտուքի ճանապարհին։ 9-րդ գումարման խորհրդարանում ձեր գործունեությունը Մարիա Կարապետյան, գիծ ԲՀԿ, ով է գողացել մանդատները։ Թող ինձ ներեն մեր դաշնակցական գործընկերները, բայց թույլ տվեք ասել, որ հակադաշնակցական ելույթները ձեզ մոտ շատ ավելի լավ են ստացվում։ Սա իմ իմիջիայլոց։ Հիմա մանդատների մասով, ով է գողացել ԲՀԿ-ի մանդատները, մի քանի օր շարունակ այս քննարկումը ծավալվում է ազգային ժողովում եւ ինչպես եւ խոստացել էի ձեզ, 1000 անգամ հարցը բարձրաձայնեք, 1000 անգամ գալու եմ եւ այս բարձր ամբիոնից հայտարարելու եմ։ Դուք ձեր իշխանությունը գողացել է 60,000 քաղաքացու ձայն։ Դուք գողացել եք ընդդիմադիր մանդատներ։ Այստեղ ֆուտբոլի այսպես տրամաբանությամբ շատ խոսվեց իրավիճակը նկարագրելու համատեքստում, եթե խաղադաշտում ԲՀԿ-ն է եւ ՔՊ-ն, իսկ մրցավարը նախկին ՔՊ-ական, կարկառուն ՔՊ-ական Վահագն Հովակիմյանը միանշանակ հաղթողը լինելու է քաղաքացիական պայմանագիրը։ Հարգելի գործընկերներ, պարոն Ռուբինյանը ցավոք այստեղ չի, քյաբաբներից շատ խոսեցին, ընտրակաշառքից առհասարակ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել իշխանությանը, մեր գործընկերներին ընդդիմադիր։ Ընտրությունների հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ընդդիմությունը 100% ընտրակաշառքով է ձևավորվել, ընդդիմության ձայները 100% ընտրակաշառքի շրջանակներում են։ Հետո արդեն քյաբաբը մտավ շրջանառության մեջ եւ այլն եւ այլն։ Պարոն Ռուբինյանը այստեղ չի, պարոն Կարապետյան, ձեզ եմ ուզում հարցնել, ընդունենք, որ ընտրակաշառքով է ձևավորվել այս թևը ազգային ժողովում։ Քանի քյաբաբ եք տվել ՔՊ-ին, որ պարոն Վարդևանյանին ընտրել են ազգային ժողովի փոխնախագահ։ Ձեզ կարող եմ հարցնել ԿՊ-ական 13 падգամավորներին։ Ձեզ քանի քյաբաբ են տվել, որ պարոն Վարդևանյանին ընտրել եք որպես ազգային ժողովի փոխնախագահ։ Ես վստահ եմ, որ դուք առիթ կունենաք այս հարցին պատասխանելու եւ ես միանշանակ սպասելու եմ այդ պատասխանին։ Ամեն ինչ շատ պարզ է։ Վարչական դատարանը հստակ արձանագրել է, որ պետք է իրականացի վերաքվյարկություն չի արձանագրել։ Դուք մեջբերում եք սահմանադրական դատարանի որոշումը։ Մենք ընդդիմությունը ի սկզբանե սահմանադրական դատարան դիմելուց առաջ հստակ հայտարարել է, որ որևէ ակնկալիք չունի սահմանադրական դատարանից։ Մենք մեր հանրությանը չենք խաբել։ Մենք հստակ ասել ենք, որ այն բոլոր ընտրակեղծիքները, այն բոլոր խախտումները, որ եղել է ընտրական պրոցեսի ժամանակ, այս պրոցեսը հնարավորությունը հանրությանը դա ցույց տալու համար։ Կներեք, դուք կարող եք Սեդա Սաֆարյանից ակնկալիքներ ունենաք, բայց մենք Սեդա Սաֆարյանից ակնկալիք չենք ունեցել։ Դրա համար դիմել ենք, որ Սեդա Սաֆարյանը չմասնակցի քննությանը նյութի, բայց այդպես չի եղել։ Տիկին Կարապետյան, վերադառնանք մեր երկխոսությանը, դուք շատ հետաքրքիր մի բան երեկ ասեցիք, ասում եք, առաջարկում եք, որ քաղաքակրթությունը դադարենք վերագրել արևմուտքին, իսկ բարբարոսությունը արևելքին։ Ես համաձայն եմ ձեզ հետ, իսկապես համաձայն եմ, որովհետև այսօրվա աշխարհում երկակի ստանդարտների պայմաններում ստեղծվել է մի իրավիճակ, երբ որ օրինակ հավաքական արևմուտքի համար
Ուկրաինայի երեխաներ են, Գազայի երեխաներ չեն։ Օրինակ Գազայի դեպքում առավելագույնը, որ անում է օրինակ Եվրամիությունը անդամ երկրները, դա հումանիտար օգնությունն է, նվազագույնը դա խորը մտահոգություն հայտնելն է։ Ուկրաինայի երեխաների պարագայում իհարկե զենքի վաճառ, տնտեսական պատժամիջոցներ, ձերբակալության օրդեր եւ այլն եւ այլն։ Ինձ շատ հետաքրքրեց ձեր այդ առաջարկությունը։ Ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, այն բոլոր արժեքները, դասական պատկերացումները արևմուտքի մասին եւ իր դավանած արժեքների մասին, որ մենք ունեցել ենք, ես համաձայն եմ ձեզ հետ, որ դրանք այլևս քննարկման առարկա պետքա դառնան։ Բայց ես առաջարկում եմ այդ դիլեմայից դուրս գանք, վերադառնանք մեր օրեր Հայաստանի Հանրապետություն եւ քննարկենք ինչ է քաղաքական հետապնդումը։ Քաղբանտարկյալների մասին նաև այս երկու օրվա ընթացքում շատ խոսվեց, այսօր էլ խոսվեց։ Ինչ է քաղաքական հետապնդումը իրենց Տիկին Կարապետյան։ Կարող է անձը, որի նկատմամբ իրականացվում է մեր գնահատմամբ, ուզում եք անունը դրեք մեր սուբյեկտիվ գնահատականներով քաղաքական հետապնդում, այդ մեղադրանքները լինեն իրական։ Կարող է։ Պատասխանը այո, կարող է։ Ես չգիտեմ Գագիկ Ծառուկյանի, եթե խոսքը այս դեպքում վերաբերվում է Գագիկ Ծառուկյանին եւ իր նկատմամբ իրականացվելի քաղաքական հետապնդմանը, ես չգիտեմ դետալները իր ունեցվածքի ձեռքբերման, բայց ես երկու բան գիտեմ, որը փաստում է, որ դուք Գագիկ Ծառուկյանի նկատմամբ իրականացնում եք քաղաքական հետապնդում։ Ընտրովի արդարադատություն։ Երբ որ այն, ինչ արել է Գագիկ Ծառուկյանը, եթե պայմանական ընդունենք, որ ամբողջ մեղադրանքը իրավացի է, իրավական է, օրենքի տառին համապատասխան է իրավունքի տեսանկյունից։ Այն, ինչ արել է ինքը ձեզ համար տեսանելի է, բայց շատ այլ գործընկերների պարագայում դուք դա չեք տեսնում։ Հաջորդը քաղաքական մոտիվացիան, Տիկին Կարապետյան։ Ոնց է ստացվում, որ դուք արդարադատություն եք իրականացնում, ճակերտավոր արդարադատություն եք իրականացնում անձի նկատմամբ, երբ մարդը սկսում է զբաղվել եւ ներգրավում է քաղաքական process-ների մեջ, դրանից առաջ կամ դրանից հետո։ Այս ամբողջը փաստում է, որ եթե անգամ մեղադրանքների մեջ ճշմարտացիություն կա, այն process-ը, որը որ դուք իրականացնում եք, դա քաղաքական հետապնդում է։ Ես մի քանի տերմիններ եմ առանձնացրել ձեզ համար։ Անձնական եւ ընտանեկան կյանքի իրավունք, մասնավոր կյանքի անձեռնմխելիության իրավունք, կրոնի ազատության իրավունք, անմեղության կանխավարկած, անձնական տվյալների պաշտպանություն, կանանց իրավունքների պաշտպանություն, ծանոթ են, չէ՞, այս բոլոր տերմինները ձեզ ծանոթ են, չէ՞։ Դուք տարիներ շարունակ մինչև պատգամավոր դառնալը կամ գուցե հիմա պայքարել եք, չէ՞ դրա համար։ Սա գիտեք ինչ է։ Քննչական կոմիտեի մեկ էջանոց հաղորդագրությունն է, որտեղ այն 6 իրավունքները, որոնք ես շարադրեցի եւ որոնց համար դուք կենացում ու պայքար եք տվել ձեր հասարակական, քաղաքական գործունեության ընթացքում, խախտվել են։ Տիկին Ջուլհակյանը ասում է, որ ես դատապարտում եմ, ողջունում եմ, որ դատապարտում եք, Տիկին Ջուլհակյան, բայց դուք շատ ավելի կարևոր մի բան ասեցիք։ Ասում եք, որ ես չեմ կարծում, որ դա միտում է, իսկ ես կարծում եմ, որ դա միտում է։ Որովհետև դուք մարդուն ոչ միայն ունեզրկել եք, մանդատները գողացել եք, հիմա էլ ուզում եք բարոյապես մարդուն ոչնչացել։ Անձամբ ձեզ նկատի չունեմ, ձեր իշխանությանը նկատի ունեմ եւ ձեր իշխանության ղեկավարին նկատի ունեմ։ Դուք մարդուն հիմա բարոյապես ուղղակի ոչնչացնելու գծի մեջ եք, որովհետև դուք չունեք կարմիր գիծ, որովհետև այն հետապնդումները, որ հիմա իրականացվում են Ծառուկյանի նկատմամբ, նորություն ասեմ, նախկին իշխանությունների ժամանակ էլ է իրականացվել, բայց այն կարմիր գիծը, որ հատվել է, չի հատվել որևէ մեկի դեպքում։ Դուք եթե ասում եք, որ դա ոչ պրոֆեսիոնալիզմ է, դուք ընդամենը մի բան ունեք, ամբողջ ֆրակցիայով հավաքվեք,
զանգեք Նիկոլ Փաշինյանին, ներկայացնեք ձեր դիրքորոշումը եւ առաջարկեք ոչ պրոֆեսիոնալ ՔԿ նախագահին ազատել աշխատանքից։ Իսկ առհասարակ ես վերջին օրերին գիտեք ինչ եմ մտածում, ավարտում եմ 3 վայրկյան։ Դուք իրականում վերածվել եք այն քաղաքական հրեշին, որի դեմ տարիներ շարունակ պայքարել եք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Խամոյան, բայց քանի որ հարց բարձրացրիք, թե արդյոք ընտրակաշարքի դիմաց են կընտրել պարոն Արամ Վարդևանյանին, թե ոչ, դե Քյաբաբն էլ ընտրակաշարքի մաս, ասեմ, որ ոչ, եւ այո, թեև մենք կարծում ենք, որ ընդդիմադիր քաղաքական ուժերի ընտրողների 70%-ը քվեարկել է նրանց ընտրակաշարքի դիմաց, նույնիսկ եթե նրանց փոխարեն ուրիշ ընդդիմություն լիներ, նրանք խորհրդանում չլինեին, իմ կողքին էստեղ նստելու էր միևնույն է ընդդիմադիր ԱԺ փոխնախագահ։ Բայց Տիկին Խամոյանը լինելով Խամոյան, ձեր առաջարկը կարծում եմ քննարկման արժանի է։ Շնորհակալություն։ Այդ միջում